Բարի օր, բարի երեկո կամ բարի լուսնա, ես որ պահին եք մեզ միացել, մենք շարունակում ենք ամեն օր խոսել խնդիրների մասին, որոնք ուզում են մեր հասարակությանը, իսկ մեր հասարակությանը չեն կարող չհուզել բոլոր այն իրադարձությունները, որոնք կատարվում են մեր հարևան երկրում, Իրանում եւ Իրանի շուրջ։ Այսօր մենք խոսենք Արմեն Իսրայելյանի հետ, իրանագետ, բարև ձեզ, պարոն Իսրայելյան։ Բարև ձեզ։ Պարոն Իսրայելյան, Իրանում բողոքի ցույցերի նոր ալիք է սկսվել։ Ցուցարարները, ի տարբերություն նախորդ դեպքերի, երբ պահանջները սոցիալական էին, ընդգծված քաղաքական պահանջներ են ներկայացնում, մասնավորապես խոսքը վերաբերում է ուկրաինական ինքնաթիռի խոցման համար պատասխանատուներին պատասխանատվության ենթարկելու պահանջից, որը վերածվեց ըստ էության Իրանի հոգևոր առաջնորդից ազատվելու պահանջներով։ Այ 2-3 այսպես բառով, եթե նկարագրեմ, ինչ է հիմա կատարվում Իրանում։ Եթե խոսենք բողոքի ակցիաների վերաբերյալ, դրանք պարբերաբար տեղի են ունենում հիմնականում համալսարանների շրջակայքում եւ ուսանողների մասնակցությամբ տարբեր քաղաքներում, եւ ամեն օր իրենք ավելի հստակեցնում են իրենց կարգախոսները, եւ պարսկերենն էլ այդ հնարավորությունը տալիս է բառախաղերի միջոցով ավելի ազդեցիկ կարգախոսներ ներկայացնել։ Ասել, որ դրանք այսպես ամբողջ երկրի տարածքով եւ բազմամարդ են, ոչ, իհարկե այդ բազմամարդն էլ այսպես որոշիչ չի կարող լինել, ամեն վարկյանի կարող է փոխվել իրադրությունը, բայց այս պահին համեմատաբար հանդարտ է իրավիճակը, բայց ընդհանուր նաև պետք է նշել, որ անվտանգության նաև միջոցառումները, խիստ միջոցառումներ են ձեռնարկվում Իրանում անվտանգության ուժերի տեղակայմամբ, հաշվի առնելով արդեն նախկինում տեղ ունեցած այդ բողոքի ակցիաները։ Հիմա ասենք այսպես քաղաքակրթական մի հարցի։ Իրանի նախագահ Ռոհանին ներողություն խնդրեց ոչ միայն նրա համար, որ խոցվել էր քաղաքացիական ինքնաթիռը, այսօր արդեն ներողություն խնդրեց նրա համար, որ Իրանի իշխանությունները ուշ ընդունեցին դա։ Ինչու եմ ես ասում քաղաքակրթական, որովհետև տեսեք, Ուկրաինայի երկնքում խոցվեց Նիդերլանդների ինքնաթիռը, Դոնբասի երկնքում, այսպես ասենք, ամբողջ համարյա միջազգային հանրությունը դրա համար մեղադրեց Ռուսաստանը, Ռուսաստանը առ այսօր չի ընդունում այն, որ խոցումը միգուցե եւ իր մեղքով է եղել։ Հիմա հարցս մոտավորապես այսպիսին է։ Ես չեմ մեղադրում Ռուսաստանին Քավլիցի, բայց այս իրանական քաղաքակրթական որոշակի այդ բանի մեջ տեղավորվում է, այդ որ ընդունեցին արագ բավական եւ անընդհատ ներողություններ են խնդրում։ Դժվարանում եմ պատասխանել այդ ինչ շարժառիթով, հավանաբար իմ կարծիքով նրանք համոզվել էին, որ կանադական կողմի կամ հակառակ կողմի պնդումները այնքան հիմնավոր եւ փաստարկված են, որ նրանք հերքելով պարզապես ավելի բարդ իրավիճակում կհայտնվեն։ Այստեղ նաեւ այդ հարցը պետք է անպայման դիտարկել Իրանի ներքաղաքական զարգացումների այս համատեքստում, որովհետեւ ամեն դեպքում Ռոհանի թիմը կամ քաղաքական իշխանությունը շատ բարդ իրավիճակում հայտնվեց, եւ առաջին պահին, երբ որ հայտարարվեց, գլխավոր շտաբը հայտարարություն տարածեց, շատ այսպես դժգոհություն նաեւ առաջացավ բարեփոխականների շրջանում եւ նախագահի մերձա շրջապատում, որովհետև նախ կարծես թե նախագահ ամենավերջին պահին է տեղեկացվել եւ փաստի առաջ են փաստացի կանգնեցրել նրան, եւ այդ բողոքի ակցիաներն էլ կարծես թե այնպես էր ուղղորդվում էր կամ այնպիսի ընթացքեր ստանում, որ դրանք ուղղվում էին կառավարության դեմ, Ռոհանիի դեմ, եւ Ռոհանիի թիմից էլ դժգոհություններ կան, այսինքն իրենք որևէ կապ չունենալով այդ գործընթացի հետ, փաստացի այդ դժգոհությունը եւս մեկ անգամ, ինչպես նախկին դժգոհություններն էր ամբողջ ուղղվում էր Իրանի կառավարության, Ռոհանիի կառավարության։ Ուղղակի մի փոքր ճշգրտում թեմայից մի քիչ տեղյակների համար, իսլամական հեղափոխության պահապանները այնքան էլ չեն ենթարկվում, այսպես ասենք։ Այո, Իրանի իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը գործում է ուղիղ հոգևոր առաջնորդի հրամանատարության
ներքո եւ նրանք չեն ենթարկվում կառավարությանը, կառավարության մաս չեն կազմում, պաշտպանության նախարարություն, այո, բայց այդ ԻՀՊԿ-ն առանձին կառույց է եւ հաստացի ոչ միայն այս գործողություն, այլ մյուս գործողությունները մերձավոր արևելքում, այդ թվում նաեւ երկրի ներսում շատ հարցեր կարող են լինել, որոնք որ համաձայնեցված չլինեն կառավարության հետ, հենց այդ հակասություններն էլ այդ առընչությամբ է առաջանում եւ ինչ վերաբերում է այս փաստարկներին, իհարկե ԻՀՊԿ-ի ռազմաութային ուժերի հրամանատարը հավաստիացրեց, որ իրենք չեն խափել հասարակությանը, որովհետեւ մինչեւ այդ հայտարարությունը եւ Իրանի քաղաքացիական ավիացիայի կազմակերպությունը եւ տարբեր պաշտոնյաներ բոլոր փաստարկներով փորձում էին հիմնավորել եւ այսպես հավատալու աստիճան հիմնավորել, որ ոչ, դա բացառապես տեխնիկական խնդիր է, այսինքն շարժիչի հետ կապված, այնտեղ ինֆոգրաֆիաներ էին տարածում, որոնք որ փաստարկված ներկայացում են։ Եվ նաև քաղաքացիական ավիացիայի կազմակերպության ղեկավարը եւ պաշտոնյաներն էլ ուղիղ եթերում լրագրողների, այդ թվում նաև ուկրաինացի լրագրողների մասնակցությամբ բացեցին սևարկղերը, ստուգեցին, որ ամեն ինչ նորմալ է եւ կրկին ներկայացում էր այն խնդիրները, որ թռիչքից առաջ ինչ խնդիրներ է ունեցել այդ օթանավը, ներկայացում էր, որ թռիչք է կատարել, փորձել է ետ շրջվել, փորձում էին հիմնավորել, որ հնարավոր չէ, եթե հրթիռակոծվի, ապա այդպես շատ նեղ շարավղով բեկորները կտարածվեին։ Հետևաբար այդ քաղաքացիների զայրույթը ոչ միայն քաղաքացիների, այլ նաև բարձրաստիճան պաշտոնյաների ու պատգամավորների, այո, քաղաքական, նրանք հենց առաջին Վարկյանի սպնդում եւ պահանջում էին, որ հրաժարականներ պետք է լինեն եւ ձերբակալություններ։ Իհարկե ձերբակալությունների վերաբերյալ տեղեկատվություն տարածվեց, նաեւ ձերբակալվել է հենց այդ տեսանյութը հրապարակողը, որը հրթի, ինչպես է հրթիռակոծում։ Բայց թե որ անձինք են եւ այլն, դրանք չի հայտարարվում։ Այս տեսանկյունից, այո, ամբողջությամբ ասել, որ հասարակությունը բավարարվել է այդ բացատրությամբ, իհարկե գլխավոր շտաբն էլ եւ ռազմաութային ուժերի հրամանատարը զուտ ռազմական տեսանկյունից իրենք հիմնավորում են, թե ինչու են ուշացրել, տարբեր հարցեր կարճաշ գրտելու, բայց այնուամենայնիվ այդ հակադրությունը խնդիրներ է առաջացնում իրանցիների շրջանում։ Իրեպ եթե հիշենք այնուն Մյունհաուզենի ֆիլմը, այնտեղ մի հատված կար, որտեղ ասում է, նախանշված էին ձերբակալություններ, հետո տոնակատարություններ, հետո որոշեցինք այդ ամեն ինչը մի հատ եղել։ Հիմա մոտավորապես նման վիճակ է Իրանում։ Լուր պատտվեց, թե անօթաչուր թռչող սարքը, որը կոորդինացրել է ամերիկյան հարվածող ավիացիայի գործողությունները, ղեկավարվել է Ադրբեջանից, ծանոթ եք երևի այդ հայտարարությանը։ Ըստ ձեզ դա լուրջ տեղեկատվություն է, թե հերթական տեղեկատվական բադիկն է, որը ընդ որում, եթե մենք օգտագործենք ակտիվ, կարող է մեր դեմ օգտագործել։ Այո, ինչպես Սոլեյմանի հայամետ եւ ադրբեջանամետ լինելու գործոնը մեծ հաշվով դա եւ Ադրբեջանի կողմից շահարկվեց, եւ Իրանի տարբեր խմբերի կողմից շահարկվեց, եւ մեր մամուլում այդ հարցը քննարկվեց, եւ ի վերջո անհասկանալի էր, եւ յուրաքանչյուր կողմը իր տեսանկյունից էր ներկայացնում։ Նույնը նաեւ այդ տեղեկատվությունը իրանական մամուլում մի քանի սոցիալական ցանցերից, Telegram-ի մի քանի ալիքում է դրա վերաբերյալ տեղեկատվություն հրապարակվել, ընդհանուր իրանական մամուլը դրան չի անդրադարձել։ Անկեղծ ասած կդժվարանամ այդ հարցին պատասխանել, թե ինչ շարժառիթով է արել, եթե ադրբեջանական կողմից կամ ադրբեջանական լրատվամիջոցներից։ Գուցե ինչ որ դա իրենց տեսանկյունից, քանի որ հայերի համար դա կարող է հետաքրքիր նյութ լինել, ինչ որ մի շեղելու թեման, որը իդեպ այդպեսի նաև եղավ հենց Սոլեյմանի հետ կապված, այսինքն նրանց շիայական խմբերի կողմից ադրբեջանի իսլամական կուսակցությունը ցավակցություն հայտնեց, այսինքն այդ ադրբեջանի հասարակության ուշադրությունը շեղելու համար էր նաև, որ այդ ֆեյք տարածվեց Հայաստանի վարչապետի իբր ցավակցության վերաբերյալ։ Հավանաբար սա նաև այդ հնարքներից մեկն է։ Տարբեր բաներ կարելի է քննարկել, գուցե ադրբեջանում տարբեր երկրներ, որոնք որ
տարբեր ոլորտներում, տարբեր ոլորտներում ունեն ազդեցություն, գուցե նրանք փորձում են եւ Ադրբեջանում ինչ որ դիսկուրս ձևավորել եւ ազդել ինչպես հայ-իրանական այս քննարկումների վրա, այնպես էլ տարբեր կարող է լինել, դժվարանում եմ պատասխանել։ Սկզբունքորեն, այսպես ասենք, հաշվի առնելով հանգամանքը, որ ադրբեջանական լրատվամիջոցները գտնվում են Ադրբեջանի իշխանությունների տոտալ վերահսկողության տակ եւ նման դիսկուրսը չի կարող առաջանալ ուղղակիորեն, պարզապես ապրիորի չի կարող առաջանալ առանց իշխանությունների իմացության, կա երկու տարբերակ կամ սաբոտաժ դիտարկել, որովհետեւ հասկանալի է, որ դրանից հետո Իրանի կողմից ճնշում է սկսվելու, լուրջ ճնշում է սկսվելու Ադրբեջանի ուղղությամբ, այդ թվում նաև էթնիկ ադրբեջանցների նկատմամբ։ Եվ երկրորդ տարբերակը դա սկզբունքորեն այն ինչի մասին խոսում է, այսինքն դա իշխանապողության առիթ կարող է դառնալ սկզբունքորեն։ Այսպիսի մի տեղեկատվություն երևի մի 2-3 ամիս առաջ այդ թեմային անդրադարձել է Արդաբիլում Իրանի հոգևոր առաջնորդի ներկայացիչ, այդ հայտնի Հասան Ամելին Այաթոլլա։ Նա իր ուրբաթորի աղոթներից մեկի ժամանակ խոսում էր Միացյալ Նահանգների տարածաշրջանային քաղաքականության վերաբերյալ եւ նշում էր, որ Ադրբեջանում տեղակայվել է ամերիկյան ռազմաութային ուժեր, որոնք որ նպատակ ունեն Ադրբեջանի տարածքից հարվածել Իրաք։ Այդպիսի տեղեկատվություն իրանականում, այո, հնչել է այն ժամանակ Իրաքում Հաշթալ Շաաբի այդ ռազմաքաղաքական խմբավորման վրա հարձակումների շրջափուլն էր։ Իսկ դրանից հետո, այն որ հայտնի է Ադրբեջան-Իսրայել համագործակցություն, դրա վերաբերյալ բազմիցս խոսվել է Իրանում եւ ներկայացրել են փաստերը, որ Ադրբեջանի տարածքից անօթաչու ինքնաթիռ անցել է Իրանի տարածք եւ Իրանն էլ որսացել կործանել է, բայց այս տեղեկատվությունը դժվարանում եմ ասել, թե ինչ շարժարիտով կարող է լինել։ Եղավ էսկալացիա, հիմա դեեսկալացիոն փուլում ենք, սպանվեց Սուլեյմանին, դրանից հետո Իրանի հոգևոր առաջնորդի ասացն է մեջբերում Սիլլան հասավ Միացյալ Նահանգներին, դրանց հետո թվում է, թե ամեն ինչ ամենայն դեպս գոնե առերևույթ հանգստացել է։ Բայց այդ ընթացքում շատ կարևոր հայտարարություն արվեց, Իրանը հայտարարեց, որ վերջնականապես դուրս է գալիս միջուկային ծրագրից։ Ըստ ձեզ միջուկային ծրագրում Իրանի մնալու հավանականություն դեռ կա, թե դրանք արդեն սպառվել են։ Եթե թույլ տաք ձեր թույլտվության մի շտկում անեմ, դեռ այսպես վերջնական հայտարարություն ուղղակի քննարկվում է, որ հնարավոր է 5-րդ քայլը իրականացնի եւ վերջնականապես, դեռ վերջնական որոշում չկա եւ անկեղծ ասած քննարկում էլ չկա։ Եվ ձեր ասացին հավելեմ նաեւ, որ նախորդային եվրոպական երիակը, Մեծ Բրիտանիան, Գերմանիան, Ֆրանսիայի արտգործնախարարները հետաքրքիր հայտարարություն տարածեցին, որ իրենք սկսում են մի գործընթաց, որը որ նախատեսված է միջուկային համաձայնությամբ, այսինքն երբ որ կողմերից մեկը չի կատարում իր պարտավորությունները, նրանք սկսում են մի գործընթաց վիճարկելու այն խնդիրները, թե ինչու այդ հարցերը չի իրականացում, եւ դա կարող է հանգեցնել, այսինքն երբ որ ապացուցվի, որ խնդիր կա, Իրանը հավատարիմ չէ իր ստանձնած պարտավորություններին, ապա այդ գործը գնում է ըստ միջուկային համաձայնության անվտանգության, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ։ Բայց այստեղ մի փոքր այսպես նյուանս կա, խնդիրն այն է, որ միջուկային համաձայնագրից դուրս է եկել Միացյալ Նահանգները, այսինքն կողմերից մեկը եթե խախտել է, այդ Իրանը չի։ Իրանը արդեն հենց իր փաստարկներում նշում է, որ արդեն շուրջ 1 տարի առաջ արդեն այն որ 3 հայտարարեց եվրոպական երիակը, այս գործընթացը Իրանը հայտարարում է, որ սկսել է հենց Միացյալ Նահանգների միջուկային համաձայնությունից դուրս գալուց հետո, եւ այսօր դեռ այսպես քննարկումներ կա Իրանի եւ Եվրոպայի միջեւ, փորձում են դեռևս փրկել միջուկային համաձայնությունը, բայց մեծ հաշվով դա արդեն զախողված մի համաձայնագիր է եւ կապված է արդեն Եվրոպայի դիրքորոշումից, թե ինչպիսի քաղաքականություն կորթեգրի, բայց դատելով այն բանաձևերից, որոնք որ վերջին շրջանում եվրոպական խորհրդարանում ընդունվեցին Իրանում մարդու իրավունքների վիճակի վերաբերյալ եւ ընդհանուր այն գործընթացները, որոնք որ Իրանի վերաբերյալ, Իրանի նկատմամբ իրականացում են Եվրոպայի կողմից, դրանք արդեն հույս չեն ներշնչում, որ այդ 4 գումարած 1 խմբի շրջանակներում հնարավոր կլինի համագործակցել, որովհետև մի քանի կոնվենցիաներ կա, որոնք որ Իրանի համար սկզբունքային հարցեր են, եւ այդ դա
այն էլ այս լարված իրավիճակում Իրանի խորհրդարանը պատրաստ չէ վավերացնել, իսկ դա Եվրոպայի համար սկզբունքային հարց է, բացի այդ նաև տնտեսական գործոնը կա ամերիկյան շուկայի ընտրելու հարց եւ իրանական շուկայի ընտրելու հարց։ Իմիջալ քանի որ տնտեսական գործոնի մասին խոսեցինք, անցած տարվա ընթացքում, ամբողջ տարվա ընթացքում եւ նախանցած տարի ստորագրված համազային ագրի շրջանակում Եվրամիությունը մշակում էր ծրագիր Իրանի հետ, քանի որ Իրանը դուրս է մնացել վճարային Swift համակարգից, այդ համակարգը շրջանցելու տարբերակով Իրանի հետ ուղիղ առևտրային կապեր հաստատելու։ Ըստ ձեզ այդ ծրագիրն էլ է հիմա հարվածիտակ։ Այո, փաստացի դա էլ չգործեց։ Երկու կողմը միմյանց մեղադրում են։ Իրանական կողմը մեղադրում է, որ Եվրոպան բացի քաղաքական հայտարարություններից ոչինչ չի անում, եվրոպական կողմն էլ Իրանին մեղադրում է նույն այս ահաբեկչության ֆինանսավորման դեմ պայքարի մասին կոնվենցիան ստորագրել, պահանջում է, որ ստորագրի, նոր այդ ստորագրումից հետո հնարավոր կլինի բանկային ոլորտում համագործակցել։ Ի դեպ, հենց Իրանի գործընկերները Ռուսաստան եւ Չինաստանը եւս պնդում են, որ Իրանը այդ կոնվենցիան ստորագրի։ Դա շատ կարեւոր է հենց այդ երկրների համար, որոնք որ այդ միջազգային ասպարեզում խնդիրներ չունենան։ Սա այդ գործընթացն է, մինչեւ 2019 թվականի սեպտեմբեր ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեան դեռ հույս կար, որ հնարավոր կլինի 4 գումարած 1-ի շրջանակներում առանց Միացյալ Նահանգների գոնե ինչ-որ մի 50%-ով այդ համաձայնագիրը կյանքի կոչել։ Բայց արդեն երբ որ չկայացավ Ռոհանի Թրամփ հանդիպումը, ձախողվեց Մակրոնի նախաձեռնությունը, նոր դրանից հետո Եվրոպան էլ փոխեց իր դիրքորոշումը, հենց Նյու Յորքից էլ եվրոպական երկրները, եթե մինչև այդ խուսափում էին անդրադառնալ Իրանի տարածաշրջանային քաղաքականությանը, հրթիռային համակարգերի, մարդու իրավունքներին, Եվրոպան գրեթե նույն հայտարարությունները սկսեց հնչեցնել, ինչ Միացյալ Նահանգները, այսինքն դա Իրանի համար նաև եզրակացություն էր, որ այլևս վերջացած է այդ միջուկային համաձայնությունը փրկելու ուղված գործընթացները։ Քանի որ այսպես անդրադարձանք տնտեսական գործոնին, նաև Ռուսաստանը եւ Չինաստանը աննատվեցիք, տեսեք, մինչեւ 2018 թվականը Չինաստանը որպես այդպիսին համարյա միշտ սատարում էր Իրանի Իսլամական Հանրապետության միջազգային հարթակների նկատմամբ։ 2019 թվականի սկսած Իրանի եւ Չինաստանի հարաբերությունները տնտեսական հարաբերությունների մասին խոսքը գնում է, քաղաքականի չանդրադառնանք, այսպես գնում են դեպի զրո։ Նախ Չինաստանը կրճատեց Իրանից նավթի գնման ծավալները, հիմա արդեն բանակցություններ են ընթանում Միացյալ Նահանգների եւ Չինաստանի միջև, որպեսզի Չինաստանը զրոյացնի բոլոր տեսակի առևտրային հարաբերությունները Իրանի հետ։ Ըստ ձեզ Չինաստանի նման վարկագծային փոփոխությունը ինչի հետ է կապված։ Հավանաբար այն ռիսկերն են, որոնք որ նաև տնտեսական հենց գործոնով պայմանավորված ավելի շահութաբեր կլինեն եւ Միացյալ Նահանգների հետ հարաբերություններում եւ ընդհանուր տարածաշրջանում։ Չինաստանը բավական զգուշավոր քաղաքականություն է վարում, եթե մինչ այդ քաղաքական բաղադրիչը ավելի пассив էր, այսօր նկատում ենք, որ նաև մերձավոր արևելքում էլ գոնե իր ներկայությունը ցույց տալու համար Չինաստանը այդ նաև քաղաքական առումով փորձում է իր ներկայությունը ունենալ։ Տնտեսական առումով շատ հետաքրքիր է, որ Իրանի եւ Ճապոնիայի միջև են բավական լուրջ համագործակցություն այսօր կա եւ կարծես թե Չինաստանի փոխարինել է Ճապոնիա եւ Ռոհանիի վերջին այցը Ճապոնիա հենց հիմնական այդ նպատակով էր եւ Ճապոնիան պատրաստակամություն հայտնել է նույնիսկ այդ պատժամիջոցների պայմաններում իրանական նավթը գնել Պարսից ծոցից։ Այս տեսանկյունից այո, նաեւ Ռուսաստանի պարագայում, այսինքն խնդիրներ միշտ էլ մինչեւ այդ էլ մինչեւ միջուկային համաձայնությունն էլ կար եւ Իրանը միշտ իր դժգոհությունը հայտնում էր Չինաստանից, որ լավագույնս նրանք նշում էին, որ այդ պատժամիջոցներից լավագույնս օգտվեցին Ռուսաստանը եւ Չինաստանը, այսինքն իրենց պայմաններն էին թելադրում Իրանին, նավթը վերցնում եւ տրամադրում էին ապրանքներ այն էլ իրենց ուզած գնով։ Այս տեսանկյունից այո, Իրանը փորձում է նաեւ այլընտրանքային ուղիներ փնտրել, Հնդկաստանի հետ բավական արդյունավետ համագործակցություն կա եւ նաեւ Պարսից ծոցի տարածաշրջանում Կատարի հետ փորձում է նաեւ խնդիրները կարգավորել։ Պակիստանն է բավական ակտիվ նախաձեռնողական
քաղաքականություն էր վարում Իրան Սաուդյան Արաբիայի միջև, այդ միջնորդական առաքելություն իրականացնելու նաև այդ Հնդկական օվկիանոսի շրջակայքում Չաբահարի այդ նավահանգիստ օգտագործել, այդ տեսանկյունից այո, փորձ արվում է այսպես շրջանցել պատժամիջոցները եւ շատ շնորհակալություն բովանդակալից զրույցի համար։ Հիշեցնում եմ, որ այսօր մեր հյուրն է Արմեն Իսրայելյանը, իրանագետ, իսկ մենք շարունակենք խոսել ամեն օր եւ խոսել բոլոր այն թեմաներից, որոնք հուզում են մեր հասարակությանը։ Առայժմ. Thank you.